Երեք երգչուհի Սիրուշոն Երևանի Ֆրանսիայի հրապարակում երկրպագուների եւ ընդդիմադիր ակտիվիստների հետ հայրենասիրական երգեր է երգել։ Երկու ժամ առաջ որոշեցի այսպիսի խենթ բան անել։ Նման բան նախկինում չէի արել։ Որոշեցի երգել այնպիսի երգեր, որոնք մեզ հիշեցնում են, թե մեր երկիրը որքան կարևոր է մեզ համար, ցույց տալ, թե որքան ուժեղ ենք։ Ես հատուկ որոշեցի բեմից ելույթ ունենալ, որպեսզի ավելի մտերիմ լինենք եւ միասին երգենք մեր սիրելի հայրենասիրական երգերը, ասել է Սիրուշոն։ Սիրուշոն բարձրացավ աթոռի վրա եւ հավաքվածների հետ երգել է Զարթնին Լաու, Գինիլից, Հորովել եւ այլ երգեր։ Նշենք նաեւ, որ Զարթնին Լաու երգը նոր գործիքավորմամբ իրականացվել է Սիրուշոյի աջակցությամբ։ Երգչուհին դրա համար շնորհակալություն է հայտել Արտեմ Վալտերին, Արսեն Գրիգորյանին, Համայա Կրոստոմյանին եւ բոլորին, ովքեր աջակցել են այդ հարցում։ Ավելի վաղ երգչուհին սոցիալական ցանցերի իր էջերում գրել է, որ կլինի Ֆրանսիայի հրապարակում եւ ակցիայի մասնակիցների հետ երգի սիրված երգեր։ Նա հորդորել է բարձր բերել եւ հրապարակում նստած միասին երգել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։